Այսամ ռան միացեք մեզ վայելելու անմոռանալի երեկո աստղերիտակ բրբանկի Starlight Ballroom։ Հունիսի 17-ին և 18-ին կկայանա Hyatt Project-ի հրաշալի համերգը լի աշխույժ և փարային հիթերով։ Համերգին նաև կմիանա հումորով լի Լիլի Մորտոն իր նոր ծրագրով։ Համերգի հատուկյուրն է Սուրեն Արուստամյանը։ Դուք կարող եք զեզ հետ բերել ձեր պիկնիկի զամբյուղը։ Տոմսերի համար այցելել itsmyseat.com/hp կամ զանգահարել 818-534-911 համարով։